Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Կարդալու ենք մի շատ հայտնի տեղ դարձյալ և մի փոքր մի քանի համարի շուրջ պետք է մտորենք։ Նախ Աստծո թագավորությունը։ Ոչ ոք չի կարող երկու տիրոջ ծառայել, որովհետև կամ մեկին կատի և մյուսին կսիրի, կամ մեկին կմեծարի և մյուսին կարհամարի։ Չեք կարող ծառայել Աստծուն և մամոնային։ Սրա համար ասում եմ ձեզ, հոգմի արեք ձեր կյանքի մասին, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, ոչ էլ ձեր մարմինների մասին, թե ինչ պիտի հագնեք։ Միթե կյանքը ավելի չէ, քան կերակուրը, ու մարմինը, քան հագուստը։ Նայեցեք երկնքի թռչուններին, որոնք ոչ ցանում են, ոչ ընձում և ոչ էլ ամբարների մեջ հավաքում, բայց ձեր երկնավոր հայրը կերակրում է նրանց, միթե դուք դրանցից ավելի լավը չեք։ Ձեզանից ով կարող է հոգս անելով մեկ կանգուն ավելացնել իր հասակի վրա։ Եվ ինչու եք մտահոգվում ձեր հագուստի համար։ Նայեցեք դաշտի շուշաններին, թե ինչպես են աճում, ոչ աշխատում են, ոչ էլ մանում, բայց ես ձեզ ասում եմ, թե Սողոմոնը անգամ իր ամբողջ փառավորության մեջ նրանցից մեկի նման չհագնվեց։ Իսկ եթե դաշտի խոտին, որ այսօր կա, բայց վաղը կրակն է նետվելու, Աստված այդպես է հագցնում, հապա որչապ ավելի ձեզ թերահավատներ։ Ուրեմն հոգմի արեք ասելով, ինչ պիտի ուտենք, կամ ինչ պիտի խմենք, կամ ինչ պիտի հագնենք, քանի որ հեթանոսներն են այդ ամենը խնդրում, իսկ ձեր երկնավոր հայրը գիտի, որ այդ բոլոր բաները ձեզ պետք են։ Բայց դուք նախ խնդրեցեք Աստծո թագավորությունը և նրա արդարությունը, և այդ բոլոր բաները պիտի ավելացվեն ձեզ։ Ուրեմն վաղվա մասին հոգմի արեք, որովհետև վաղվա օրը ինքը իր մասին կհոգա, օրվա համար իր նեղությունն էլ հերիք է, ամեն։ Մատթեոսի ավետարանից մենք ընթերցեցինք, սիրելիներ, և հետաքրքիր հատվածը, որ Հիսուսը սովորեցնում է, ինձ զարմանալի է, քանի հազար տարի անցել, և Աստված գիտեր, և գիտի մինչև հիմա էլ, որ գալու է ժամանակ, քանի որ մենք մարդ ենք, մեղանչական բնություն ունենք, գալու է ժամանակ, մեր ամբողջ ուշքու միտքը նյութական բաների վրա է գնալու։ Մեր ամբողջ հոգսերի 90%-ը մենք դարդուցավ ենք քաշում, ինչ պիտի ուտենք, ինչ պիտի հագնենք, ինչ պիտի անենք։ Լրտեսեք, ու Աստված հետաքրքիր ձևով մեզ ասում է, ուրեմն հոգմի արեք ասելով, ինչ պիտի ուտենք, կամ ինչ պիտի խմենք, կամ ինչ պիտի հագնենք։ Այսօր, երբ որ հեռուստացույցը նայում ենք, քույրիկի ասած կամ զանազան սերիալներն է գնում, հեռուստացույցի հաղորդումների, կարելի ասել 50%-ը ցույց է տալիս ամեն օր ինչ ճաշեր եփենք, տեսակ-տեսակ, գույնս գույն, այդ խոհանոցին էլ վերջ չունի, խոհանոցն էլ այնքան խորը տեղա, վերջ չունի, ինչ տեսակի ասես, ինչ երկրի ասես, ինչ ձևի, ինչ համի, հոտի, սենց խելքից դուրս ուտեսներ կա, որ մարդը չի պատկերացնի, սաղ կյանքներս ուտենք, չի վերջանա այդ տեսականին, հավատացնում եմ ձեզ։ Մեր հայրերը, որ այն օրը խոսում ենք եղբայրների հետ, ասում են, ինչի են առաջ մարդիկ առողջ։ Հիշեք, որ այսօր շատ շատերն են քարոզում առողջ ապրելակերպ, և առողջ ապրելակերպի, ոնց ասեմ, կեսից շատը կախված է, թե մարդը ինչ սնունդ է ուտում, ինչ ենք մենք ճաշակում։ Մեր տատիների, պապիների ժամանակ սնունդը այսքան անառողջ չէր, սնունդը շատ առողջ էր, այդքան շատ թույներ հողին չէին խառնում, այդքան շատ սնունդի մեջ փոփոխություններ չէին մցնում, և այն սնունդը, ինչը մենք ճաշակում էինք, քիչ թե շատ տնական էր, համով էր, հոտով էր։ Այսօր ամեն ինչը մեծ է սիրուն, մեջը համու հոտ չկա, բայց այն ժամանակ պուճուր էր, ճլորած էր, չգիտեմ ինչ էր, բայց գիտեիր, մաքուր ինքն ես ճաշակում, հա։ Եվ մեր շատ մեծերը առողջ են եղել, որովհետև ճաշակել են պիտանի բաներ,
ու ճաշակել են միատեսակ բաներ, միատեսակ, մի տեսակի բան, ասենք ոսպով ապուր, այսօր մենք ոս, բրինց, գարող, ինչ կա լսնում ենք, իրար հետ խառնում ենք, անը դնում ենք ճաշ, չգիտեմ ինչի հետ, ինչեր են խառնում եւ այլն, որ ինչ-որ գունավոր, հազար տեսական, հեսա նոր տարի է գալի, ծիծաղում ենք. Խեղճ ու թշվար մեր ժողովուրդ, էլի նոր տարվան պետք է դնեն պարտքեր անեն, սեղանների վրա 10 տեսակ բաներ դնեն, չորացնեն, թափեն աղբը, չուտեն կամ էլ չգիտեմ ինչ անեն։ Հանուն ինչի։ Մենք հոգսեր ենք անում։ Անիմաստ հոգսեր, մեր բգի համար հոգսեր։ Մեր Համլետ եղբայրն է լավ ասում, ասում է, ձեր ձեռքը դրեք ձեր փորին ու ասեք, փոր ջան, ես 40 տարեկան եմ։ 40 տարի ուտում ես, էլի նույն սոված ես։ Ինչքան ուտենք, էլի նույն սովածն ենք։ Եվ այս միատեսակ բաները շատ օգտակար են։ Ես որ փոքր էի, որ գյուղ էին գնում, այդ կաթը, որ հենց վրեն սեր էր լինում, ասում է, յախ կես ինչ ա, տատի, տարենքում չէինք ուտում, տնական ձվից հոտ էինք առնում, չէինք ուտում, կարաքից, մետանից, ամեն իր, դե քաղաքի երեխա գնում ենք, ասում ենք, փուֆա, փուֆա, էսի չէինք ուտում, քաղաքի ստից մածունը, պանիրնը, բայց ով գիտեր, որ էդի ա ճիշտ արդարը։ Հետո, որ դարձի եկա, ապաշխարեցի եկա եղբարակցում, տեսա մեր մեծերը լավ բաներ են ասում, ավելուկը, էս ինչ էին, ինչ ավելուկ, ինչ հարիսա, ինչ բան։ Սենց նոր քիչ-քիչ տեսա, որ էս ինչ անիմաստ սնունդներ ենք մենք կերել, փոխանակ ճիշտ սնունդը ուտենք, մենք ինչը լավն ա եղել մերժել ենք, ինչը վատն ա եղել, էդի սիրով լցրել ենք մեր փորը, կոպիտ ասած։ Ուրեմն Հիսուսը զգուշացնում ա մեզ, որովհետև ինքը Աստված լինելով մեզ ասում ա, հոգս մի արեք, ասում ա, ձեր մարմնի համար, ինչ պիտի ուտեք, ինչ պիտի խմեք, այսօր տեսականի կա խմելու, այս ինչ տեսակը խմենք, այն ինչը, այն ինչը, լավ չեմ հիշում, բայց մարդիկ կան այս որգրամոլությունը, չէ, որ մեղ կա, չէ, ասում են, որգրամոլության այս մեղքի տեսակներ կա, ոչ միայն այդ շատակերությունն է, այլ շատակերության քչակեր էլ կա, բայց հետաքրքիր որգրամոլ այն, օրինակ, մարդ կա, սիրում է, ասենք, մսի ամենալավագույնը, թեկուզ մի փոքր, բայց ամբողջ փողը կտա, այդ մի փոքր բանը կառնի կուտի, մի ամիսը սոված կնստի, որգրամոլության հատուկ տեսակը, ինչ որ ձևերով։ Ուրեմն, ես չեմ ուզում այսօր շատ սնունդից խոսենք, բայց Հիսուսը այս պատմությունը պատմելուց ասում է, ուշադիր եղեք, նայեք թռչուններին, ասում է, թռչուններին ես եմ ստեղծել, ձեզ էլ եմ ես ստեղծել, թռչուններին նայեք, ոչ ցանում են, ոչ մանում են, ես կերակրում եմ։ Երկար ժամանակ ավետարանի այս հատված իմ համար շատ հարցեր, ասում է, Տեր Աստված, իրոք ո՞նց է, բայց կենդանիները ապրում են, չեն սատկում, ո՞նց այս ճնճղուկները ապրում են, չեն սատկում։ Հետո մի օր հետաքրքիր բան եղավ, հաց երբ որ կերան, հացից հետո այդ փրշանքներ էր ավելացել, սեղանի վրից սրբեցինք, ասեցինք, լսենք լավ, այս էլ ծիտիկների։ Հետո այդ պահին մի անգամից միտքս այս խոսքը եկավ, ասում եմ, նայի, ինչքան մարդ կա, հացը այդպես, կդնի պատուհանին, կցանի մի տեղ և այլն, չէ, ասում է, ծիտիկների, ինչ գիտեր թռչող ծիտիկը, որ Լևոնը այդ օրը հաց ա լցրել այդտեղ, Աստված գիտեր, Աստված տանում ծիտիկներին, որտեղ պետք ա իջացնում ա, հաջողություն ա տալիս։ Ուրեմն, երբ որ մենք շատ անգամ մի օր մեկը ասեց, աշխատանք չունեմ, ինչ անեմ, տունը նստած, ասում ա, աշխատանք չունեմ, ասեցի, ախպեր ջան, աշխատանք չունես, չէ, մի հատ հելի ման արի, քեզնից հասնում ա ման գալը, երբ որ ես հելնեմ ման գամ, Աստված ինձ կտանի, եթե աղոթքով եմ ման գալի, եթե իրա կանքն ա իրոք, ինձ կտանի, կկանգնացնի այդ հացի գլխին, ծիտիկին ո՞նց ա տանում, կանգնացնում թշանքների մոտ, ինձ էլ այդպես կտանի, կկանգնացնի այդ գործի գլխին, եթե իրա կանքն ա, հաջողություն տվող Աստված ա, միլիոնա ծանոթ ունեցի, ինչ ուզում ես արա, եթե Աստված չհաջողացրես, ձեռքիդ գործը չորտնես, այդ քո մանգալ, այդ գործն էլ ճարածդ, կարող աշխատես, կոպիտ բան եմ ասում, աշխատածդ էլ ջուրը գնա, օրհնություն չլինի մեջը։ Ուրեմն շատ կարևոր է այսի, ասում ա, ծիտիկներից օրինակ վերցրեք, չեն աշխատում, չեն ցանում, պաշար չեն հավաքում, բայց ես կերակրում եմ, ասում ա, դուք Թեր Աղվատի նման եք, դուք դարդուցավ եք քաշում, աման, ինչ պիտի ուտենք, ինչ պիտի անենք, կամ ասում ա, ինչ պետք ա հագնենք,
Դարձյալ գանք հեռուստացույցին։ Հաղորդումների մեծամասնությունը նվիրված է նորաձևությանը։ Այս տարվա գույնը մանուշակագույնն է, այս տարվա գույնը կանաչն է, եթե դու կանաչոր չունես, քաշվար, պետք է գնաս կանաչոր առնես, կոշիկը սենց լինի, գլխակը սենց, մազերը տես գույնի, ինչ ասես ասում են, հագնելու մասին։ Մի հատ տարիքը, չաղ աղջիկ կար, ամեն ամիս այս աղջիկը գնում է խանութ շոր առնելու, մարդեր կա, շոր չի առնում, ձեռքը փող չկա, բայց պետք է մի հատ մտնի խանութ, գոնե այդ շորին ձեռը քսի, ասի վայ, շոր է էսի, վայ, ու դուրս գա, շորի մանյակ է, էլի տենց, ոնց ասեմ, ինքը պտի մտնի մի հատ այդ շորին ձեռտա, միլիոնատ շոր ունի, գիտես, չի հագնում, բայց պետք է գնա մի հատ այդ նորաձև շորին ձեռտա։ Այս խեղճ աղջիկը ինչ էր անում, ամեն ամիս առևտուր է անում, որովհետև ամեն ամիս լայնանում է, չաղանում է։ Ասեցի մի օր, այ բալամ, ամսական դու այդքան միլիոններ ծախսում ես, կոպիտ եմ ասում, հազարներ ծախսում ես փողի, չէ՞, շորի վրա, դրա կեսի կեսը ծախսի, մի քիչ սպորտով զբաղվի, պարապի, մարմինդ նույն տեսքը կմնավ, գոնե շորդ մի քիչ երկար հագնես։ Մարդիկ ընկած են, չէ, այս շորը, այս նորաձևը, չգիտեմ։ Եվ ոնց որ մեր ավագ եղբայրն էր ասում, նորաձևությունը շատ լավ բան է։ Եվ քրիստոնյաներից շատեր այս նորաձևության մեջ կորում են։ Սատանան կարում է նորաձևության միջոցով ազդի քրիստոնյաների վրա, եւ այդ տեսակ քրիստոնյաները դառնան գայթակղություն, թե իրանց համար, եւ թե ուրիշների համար։ Բայց մենք որպես քրիստոնյաներ պետք է ցանկացած այս իրավիճակի մեջ մենք ընտրենք հավասարակշռված հագուստը, մեր տարիքի, մեր ոճի, մեզ սազական կոկիկ վայելուչ հագուստը, որ մեր հագուստով մեր կողքինները չգայթակղվեն, ոչ էլ մենք գայթակղեցնողներ լինենք։ Նորաձևությունը լավ բան է, բայց նորաձևության մեջ էլեմենտներ կա, որ մեղքի է տանում։ Սատանան է այդ բանը մցրել, որ մարդիկ ավելի վատանան, ավելի մեղք գործեն։ Օրինակ, Ադամն ու Եվան, երբ որ մեղք գործեցին, Աստված զոհ արեց, հագուստ հագցրեց, իրանց մերկությունը ծածկեց։ Բայց այսօր Սատանան ինչ ասում, այդ շորերը ոչ թե մերկություն են ծածկում, շորերը ավելի մերկություն ընդգծում են։ Տեսել եք, հիմա աղջիկ տղա ջինսեր են հագնում, ճղրտած, ես պատրտած ջինսեր։ Էյաներ քես հագնում։ Վաղը մյուս օրը տկլոր ման կգան, էլի կամ ցելաֆոնի շորեր կլինի արդեն, ինչ իմանամ, նորաձևությունը։ Մեկը քնի կհելնի, մի բան կթելադրի։ Այսինքն մենք որպես քրիստոնյաներ պետք է այս հագուստի միջինը ընտրենք միշտ, որ մենք գայթակղություն չլինենք մեր շրջապատի մեջ, մենք աշխարից նաև մեր հագուստով պետք է տարբերվենք, մեր կոկիկությամբ, մեր վարվեցողությամբ, ամեն ինչով։ Այս պատշաճությունը շատ կարևոր բան է, որ մենք երբեմն ուշ ենք գլխի ընկնում, բայց կարևոր է։ Ճիշտ է, ջահելների համար շատ դժվար է, գայթակղությունը մեծ է, երբ որ մի ուսանող աղջիկ գնում է ինստիտուտ կամ դպրոց, ասում են, «Յախ աղջի, դու քնձռոտ ես, հետամնացես, ճղած ջինս չունես, ես չունես», այդ երեխեն կարա ճնշվի։ Բայց եթե լավ քրիստոնյա լինի, ինքը կարա մի հատ պատասխան տա, այդ հարցերը լուծվի։ Ասի, գիտեք, հագուստի մեջ չի իմաստը։ Երեք մեր քույրերից մեկը հետ է խոսում, լավ խոսք ասեց, ասեց, «Շատերը գյուղից դուրս են գալիս, որ գնան քաղաք, բայց գյուղը հլ այդ մարդկանց մեջ է մնացել, գյուղ էլ չէ, էլի գեղը, կոպիտ ասած, այդ քաղկենիությունը, այդ բռիությունը, մենք երբեմն դուրս են գալիս մի տեղից, բայց այդ մեր անշնորհ տեսքը, անշնորհ վերաբերմունքը մնում է դեռ մեր մեջ։ Ուրեմն Աստված հետաքրքիր բան ասում մեզ, ուստի հոգմի արեք, թե ինչ պիտի ուտեք, ինչ պիտի հագնեք, ինչ պիտի խմեք, քանի որ հեթանոսներն են այդ ամենը անում, խնդրում, իսկ ձեր երկնավոր հայրը գիտի այդ բոլոր բաները ձեզ պետք է տա։ Ուրեմն մենք չխնդրած, Աստված գիտի այս երկրավոր կյանքի մեջ մեզ ինչ ա պետք, բայց Աստծո իմանալը չպետք ա տանի ինձ ծուլության, չասեմ, դե Աստված գիտի ինձ փող ա պետք, ձեռքերը սալեմ, նստեմ տունը, թող փողը տա։ Դե Աստված գիտի, որ աշխատանք չունեմ, նստեմ, տենամ ով ինձ աշխատանք կտա։ Ոչ, ես պետք է քայլ անեմ, գնամ, փնտրեմ, աշխատեմ, թեկուզ աշխատանքը քչից սկսեմ, քիչ գումարով, բայց սկսեմ, չասեմ, էդ ինչ ա, քիչ գումարա ինձ պետք չի, նոր է սկսում աշխատանքը, քչով բավարարվի, սկսի, էդ փոքրից մեծ օրհնություններ կարա լինի։
Այսօր մեր հիմնական խնդիրը այս հոգս անելն է, որ Աստված ասում է հոգս մի արեք։ Հոգս չանել չի նշանակում չմտածել։ Աստված որստեղ ասում է հոգս մի արեք վաղվա մասին եւ այլն, չի ասում մի ծրագրեք վաղվա օրը։ Հոգս մի արեք ասում է, շատ կարևոր է։ Ծայրահեղ քրիստոնյա կար, մի օր քույրերից մեկը կամպոտ էր փակում, եկավ ասեց քույրի, հոգս ես անում վաղվա մասին, ավետարանում գրածը հոգս մի արա, ինչ ես կամպոտ փակում, որ ձմեռը ուտե, կգա օրը կուտես։ Քույրիկն է ասած, դրա հետ կապ չունի, պահամառած առից միրգը հավաքել եմ, պահեստավորում եմ, որ ձմեռը իմ երեխեն ուտի, կամ չէ ասում, այդ հոգս ես անում, ոնց եղավ հոգս անել։ Ուրեմն տեսնում ենք, որ ծայրահեղ ուղեղներ ունեն մարդիկ, կան ավետարանի խոսքը սխալ են հասկանում այս հոգս անելը։ Աստված հոգս անելը ասում է, դու աղոտք արիր, խնդիր ունես, դժվարություն ունես, աղոտքով կյանքդ հանձնի ինձ, էլ մի ասա, ամա անտենաս վաղ ինչ կլնի, Կիկոսի պատմությունը մի սարքի, էս ա կարճ ասած։ Մեզանից հասնում է մեր խնդրի համար, մեր պրոբլեմի համար, մենք անկեղծ Աստծուն աղաղակենք ու համբերությամբ սպասենք, դար չանենք էլ, վայ տենաս ոնց կլուծվի, ինչ կլնի, աղոտք ես արել, չէ, վստահի ասում։ Եթե մենք աղոթում ենք մի հարցի մասին ու նորից սկսում ենք անանգ ստանալ, սա նշանակում է թերահավատի նման ենք, չենք վստահում, որ Աստված կլսի, կմիջամտի, մի բան կանի, չենք վստահում, էլի հոգսը վերցնում ենք մեր վրա, գնում ենք խաչի տակ աղոթք ենք անում, հոգսերը դնում ենք խաչի տակ, նորից վերցնում ենք հոգսերը, գալիս ենք տուն, չի լինի սենց։ Մենք պետք է լիարժեք վստահենք Աստծուն, կարողանանք մեր կյանքի խնդիրները այս բանը հանձնենք Աստծուն։ Այսօր, որ նայում ենք մեր կողքի մարդկանց, կարծեք թե սիրելի քույրեր, եղբայրներ, ընտանիքս չկա, որ մի դարդուցավ չունենա, ամեն մեկս դարդուցավ ունենք, հավատացյալներ, անհավատներ, որն է մեր և անհավատի տարբերությունը։ Աստված տեղ ասում է, եթե դու մենակ ես նյութական կարիքների համար ես հոգս անում, ասում է, այդ բաները հեթանոսներն են այդպես խնդրում։ Ասում է, բայց դուք նա խնդրեցեք, Աստծո թագավորությունը, նրա արդարությունը։ Ուրեմն այս կյանքի մեջ Աստված հերթականություն ա դրել, աշխարհիկ մարդը չգիտի այս հերթականության մասին, աշխարհիկ մարդը նեղության ժամանակ նյութին է ապավինում, վազում է էս ինչ փողին, էն ինչ հնարավորությանը, բայց քրիստոնյաները նախ և առաջ ասում է, դուք Աստծո թագավորությունը խնդրեք։ Նոր մեկի հետ էի խոսում, ասում է, աղբերս ասել էին քաղցկեղով հիվանդա, տունս ծախեցի, խաբեցին բժիշները, աղբերս մեռավ, ես էլ հիմա վարձով ապրում եմ, հոգս են արել։ Էբալը ասում է, աղբերս ասես, չէ, տունը չծախես եւ այլն։ Այս մարդիկ մի հատ Աստծուն աղոտ չեն անում, մտածում են այդ փողը, որ ծախին տվին, այս աղբերը կլավանա, հեչ էլ փողի մեջ չէ լավանալու գաղտնիքը։ Ինչ իմանանք մեր լավանալու գաղտնիքը աղոտքի մեջ է։ Մենք առանց աղոտքի, առանց Աստծուն ապավինելու մենք քայլեր ենք անում, հա այդ տունդ էլ ծախիր տվիր, այն էլ ծախիր տվիր, աղբերը բավոր չլավացավ, պետք չի այդ պահերին գլուխներդ կորցնել, պետք չի անցնել ծայրահեղ քայլերի, մի հատ էս Աստված քեզ ինչ է ասում, այո, եթե կասի տունը ծախի տուր, դրանից հետո սենց սենց, դիր արա, բայց մենք շատ հաճախ անցնում ենք մարդկային քայլերի, գլուխներն էս կորցնում ենք, դառնում ենք հեթանոսներից վերան, փոխանակ մեր ուշք ու միտքը, մեր հույսը Աստծո վրա դնենք, Աստուն աղաղակենք։ Եվ մյուս կողմից էլ մենք երբ որ սկսում ենք աղոթել, մենք հարատևություն չենք ունենում աղոթքի ժամանակ, շատ շուտ ենք ուզում այդ աղոթքը պատասխանվի, համբերություն չունենք, որ հարատև նվիրմամբ մենք Աստուն վստահելով այս նեղությունների մեջով անցնենք, այս դժվարությունների միջով անցնենք։ Այսօր բոլորն էլ հոգսեր ունեն, բայց այս հոգսի վրա ավելացնում են էլի հոգս, դարդի վրա ավելացնում են էլի դարդ, որովհետև այդ հոգսը իրանք են կրում։ Հիսուս ասում է, ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգստացնեմ։ Մենք չենք ուզում մեր կյանքին Աստված ընկերանա, մենք թույլ չենք տալիս Աստված գա մեր նեղության մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր շրջապատի մեջ, Աստված մեր հետ քայլի, մեր հոգսը կրի, մեզ մխիթարի, առաջնորդի։ Մեր քույրիկը, որ լավ չի լսում, այսօր եկել է սաղին, պաչում է, սիրում է, քանի մի տարի հիվանդ ա եղել, խեղճը չի եկել,
ասում է փառք Աստու, ականջներն է չի լսում, ասում է բայց փառք Աստու, Աստված ամեն մեկից պիտի տանի, հլը նայ, ասում եմ լավ, ես խուլ եմ, ես էտենց կասեի, հետաքրքիր է, մենք երբեմն որ նեղությունների մեջ ենք, մտածում ենք մեր հոգսը, դարդը ոչ մեկ չի հասկանա, ոչ մեկ սենց դարդ հաստատ չի կրե, ես իմը յուրահատուկ է, ես ձևի հոգս ու դարդ ոչ մեկ չունի հաստատ, այո, մեր համար էտենց է, ինչ իմանամ կողքինից դարդը կարող է իմինից ավելի շատ է, բայց Քրիստոսի հանդեպ ունեցած հավատը չի կորցնում, Աստծուն վստահում է, հույս ունի, որ Աստված է միջամտելու, հույս ունի, որ Աստված է իրան այս նեղությունից ազատելու, էսի շատ կարևոր բանը, նա խնդրեք Աստծո թագավորությունը և նրա արդարությունը, նյութական նեղության մեջ ենք սիրելիներ, մեր հույսը նախ լինի Աստված, նախ իրանից խնդրենք, մնացած բաները Աստված իրա կամքի համաձայն մեզ պետքա տա, շատ շատ կարևոր հարց ասա, շատ կարևոր, նախ խնդրեք, նախ, այսինքն մինչև դարդուցավ անելը, մինչև մտածելը, աման ոնց կլինի, ինչ կլինի, ասում է նախ Լևոն, թող այդ ամեն ինչը, նախ խնդրի Աստծո թագավորությունը, ոնց, աղոտքով խնդրեմ, որ Աստված իրա թագավորությունը տարածի իմ սրտի մեջ, ես խնդրեմ, որ Աստծո արդարությունը իմ կյանքի մեջ կատարվի, արդյոք ես, որ նեղության մեջ եմ, մի գուցե Աստծո պատվիրանից եմ շեղվել, որ այս նեղությունը վրաս է եկել, եթե Աստծո պատվիրանից չեմ շեղվել, նեղության մեջ եմ, ուրեմն համբերեմ այս նեղության մեջ, Աստված իմ հավատքը զորացնում է, որ ես այս նեղությունից հետո օրհնություն ա սպասելու ինձ, նեղությունից հետո ուրիշ մեկին Աստված պետքա տանի և ես էլ այդ մարդուն օգտակար լինեմ, ես էլ այդ մարդուն կանգնեմ, վկայեմ, ասեմ, գիտես, ես էլ ծանր նեղության մեջ էի և Աստված ինձ անցկացրեց, շատ կարևոր բան ասա, սիրելիներ, և ոնց որ քույրիկը ասեց, ինչ անեմ, ինչ չանեմ, նեղության ժամանակ դու ու Աստված եք, քո քույրը, քո եղբայրը, բոլորս մենք իրար համար կարան կաղոթենք, մեր միջոցով Աստված կարա քեզ բան ասի, բայց վերջի խոսքը քո Աստծո միջև է, դու պետք է լսես Սուրբ Հոգուն, որ Աստված քեզ հենց այդ վիճակի մեջ ասի ինչ անես, գիտեք շատ են եղել քույրեր, եղբայրներ, փորձել են հասուն տարիքով քրիստոնյաների ապրած փորձառությունը վերցնեն ու կիրառեն նույն իրանց այս դեպքի վրա ու անհաջողություն է եղել, շատեր ասում են, բայց ի՞նչ քույրն էլ, եղբայրն էլ, երբ որ նեղներ ինձ ասեց սենց ա արել, ես գնացի իտենց արեցի, ինչի բա իմ կյանքում թարս եղավ, այդ քրոջ եղբոր կյանքում, որը տենց ա արել, Աստված է իրան ասել տենց արա, դու էլ գայիր, հարցնեիր, տեսնեիր Աստված քեզ ինչ ա ասում, քո նեղության մեջ, դու ի՞նչ պետք ա անես, ուրեմն ամեն մեկիս Աստված այցելում ա, մեր ձևով, մեր հասկացած ձևով, մեր իմացած ձևով, եթե մենք խնդրենք, Սուրբ Հոգի Աստվածը մեզ առաջնորդում ա, սիրելիներ, ուրեմն երկրորդ բանը կարևոր, որ ուզում եմ ասեմ, մեր ընտանիքների մեջ էլ անհավատ մարդիկ կան, մեր ընտանիքների մեջ էլ մարդիկ կան, որոնք վատ կյանքով են միգուցե ապրում, հա, քո ընտանիքի լուսավոր կետը դու ես, Աստված քեզ ա դրել, որ երբ որ այդ կողքինդ նեղության մեջ գլուխը կորցնում ա, այդ ընտանիքի մեջ հավասարակշռության բերողը դու ես, դու պետք ա կանգնես ընտանիքիդ համար աղոթք անես, դու պետք ա այդ պահին վերցնես իրավիճակը քո ձեռքը, տանես Աստծուն, ասես Տեր, իմ ընտանիքի մեջ այս բանն ա կատարվում, օգնի, որ քեզանով այս հարցերը լուծվեն, բայց եթե ընտանիքում խառնաշփոթ ա, եկեղեցում իրավիճակը եւ այլն, ես որպես քրիստոնյա կանգնած եմ, ոչ աղոթքով, ոչ մի բանով չեմ միջամտում, մեղքի տակ ես եմ ընկնում, որովհետև Աստված ասում է, ձեզ դետ եմ դրել, ձեզ եմ դրել, աղ ու լույսը դուք պետք ա լինեք, աղ չունի այդ մարդը, լույս չունի, քեզ եմ դրել աղ ու լույս, լուսավորի ընտանիքիդ մեջ, լուսավորի գործի տեղը, լուսավորի ուսանողների շրջապատում, չգիտեմ, աշխատակիցներիդ մեջ, ամեն տեղ, որտեղ ես գնում, այդ տեղում աշխատի դու լինես աղ և լույս, ոչ մեկից չպահանջենք, սիրելիներ, մենք երբ որ Աստծուն լսենք, իրական կփնտրողներ լինենք, Աստված ամեն բան մեզ հայտնում է այդ իրավիճակի մեջ ոնց վարվենք, բայց որպեսի այս դժվարությունները, որպեսի հոգսերի մեջ մենք կարողանանք ճիշտ քայլեր դնել, ամեն օր կարիք կա Աստծո հետ քայլել, ամեն օր,
Այսօր դու հոգս չունես, սիրելի քույր ու եղբայր։ Դու պետք է Աստծուն փառք տաս ու այսօրվա մեջ սկսես զորանալ։ Այսօրվա մեջ Հիսուսին ավելի պետքա կարչես, որովհետև դժվարության ժամանակ դու կարող ես ժամանակ էլ չունենաս Սուրբ Խոս կարդալու, ժամանակ չունենաս աղոթելու, բայց դու այդ իրավիճակի մեջ սրտիդ մեջ Աստծուն աղաղակես եւ Աստված օգնի քեզ, Աստված քեզ առաջնորդի։ Տարիներ առաջ, որ չէի ամուսնացել դեռ, եղբայրներից մեկը ասեց. Լևոն, եթե դու քարոզի չես գալի, եկեղեցի չես գնում, Աստծուն չես ծառայում, ամուսնացած չես, վաղը որ ամուսնացար, լրիվ կկորես կգնաս, այսինքն աշխարհը քեզ կտանի։ Երբ որ այս խոսքերը լսեցի, շատ ազդվեցի։ Ասի, չէ, Տեր Աստված, ասի, չեմ ուզում քեզ լքեմ, չեմ ուզում, որ քեզ չծառայեմ, ասի, ի՞նչ կլինի ինձ այս կողակից դու, որ մենք այդ իմ կնոջ հետ քեզ փառավորենք իմ ընտանիքով, ասի, ուզում եմ, որ քրիստոնյա ընտանիք լինի, ի՞նչ անեմ, Տեր Աստված։ Ու իրոք շատ կարևոր է այս բանը, որ եթե մենք անկեղծ ուզում ենք, որ մենք Աստծուն ծառայենք, ուզում ենք, որ իրա դաշտի մեջ մնանք, մենք որ խնդրենք, Աստված այս բանը անում է մեր կյանքում, ու մեզանից է կախված։ Մենք պետք է առաջի քայլը անենք, Աստված հազարը կանի։ Մենք պետք է ձգտենք Աստծուն մոտենանք ու ինքը կմոտենա մեզ։ Ուրեմն կարևոր է սա, Աստված նայում է, մենք հոժար ենք, մենք ուզում ենք, որ ինքը մեր կյանքի մեջ գործի, մենք ուզում ենք, որ ինքը մեզ իբրև գործի կօգտագործի, մենք ուզում ենք, որ իրա թագավորությունը մեր սրտի մեջ տարածվի, թե ոչ, մենք պետք է ուզենանք, որ Աստված ներգործի։ Ասում է, երբ որ ես հերթականությունը չխառնեմ, նախ խնդրեմ երկնայինը, ասում է, այդ մնացած բաները Աստված գիտի, ձեզ տալու է։ Ինչի մասին ասում, երկրավոր ձեր խնդրած բաները, սնունդներ կլինի, հագուստներ կլինի, ամեն բաններ կլինի, ասում է, նախ դու խնդրի Աստծո թագավորությունը։ Շատ երիտասարդ քույրեր, եղբայրներ, որ այսօր այստեղ չկան, մարդիկ տարիներով գալիս էին աղոթքի, ասում էին, ինչ կլինի, աղոթեք մեր համար, գործ ունենանք, ամուսնանանք եւ այլն, աղոթք արեցին։ Մարդիկ գործել ունեցան, ամուսնացան, չկան այսօր, որովհետև գործը, ամուսնությունը իրանց կլանեց եւ տարավ։ Իրանք մոռացան, որ նախումից էին խնդրում, նախ ինչը պետք է խնդրեին։ Եթե մի գործ, եթե մի ամուսնություն, եթե մի քայլ քեզ Աստծուց հեռացնում է, զգուշ եղի, որ լավ չէ չամուսնանայիր, մնայիր Աստծո մեջ, քանզ թե ամուսնանաս ու կորես գնաս, դու էլ այդ ընտանիքդ էլ հետը, եթե չկարողանաս քեզ կարգի բերես։ Տեսնում եք, ինչքան կարևոր է, սիրելիներ, որ մենք մեր արած քայլերը նախ խնդրենք Աստծո թագավորությունը, նախ ամեն բանից առաջ հարցնենք Աստծո կամքը եւ իրա կամքի համեմատ մեր կյանքը դասավորենք, որ օրհնությունը ժառանգենք։ Ուրեմն Տերը թող օգնի, որ մենք հեթանոսների նման այս հոգսառատ աշխարհի մեջ չընկնենք դարդ ու ցավի հոգսերի մեջ։ Ունենք խնդիրներ, ունենք դժվարություններ, այո, մենք յոգայի պարապողներ չենք, որ նստենք, ասենք, դժվարություն անհետացի, հետո աչքերս բացենք, դժվարությունը հենց մեր դեմն է։ Մենք ներշնչանքով չենք զբաղվում։ Մենք պետքա վստահենք Աստծուն, իրա խոսքին, որ աղոթք ենք անելու, Աստված լսում եւ պատասխանում է։ Նեղության մեջ, դժվարությունների մեջ Աստծո անունը կանչենք, իրան ապավինենք, իրան վստահելով գնանք առաջ, սիրելիներ։ Տերը նաև թող մեր բոլոր նյութական եւ դրանից առավել բոլոր հոգեվոր կարիքները թող իրա կամքի ամեմատ հոգա, իրան փառք, հավիտյանս հավիտենից, ամեն։